իրականում հիմնադրվել է կարի արեստանց 8 տարի առաջ, բայց կոնգրետ որպես Արատա, դա 4 տարի առաջ մենք մտածեցինք ընկերներով, որ ինքը լինի նաև միավորենք մի քանի մասնակցությունների տեր անձանց, պրոֆեսիոնալ ավարտած, փորձել ենք այն ինչ որ ասենք թանգարաններում մեջ է, իմացել ենք որ ընդհանրենք սա գերագույն աման է, այդ գերագույն ամանը մեկն է, մենք մեկը տեսել ենք, որպես ինքը դուս կա ամբողջ ազգը տեսնի, ժողովրդի շփիտը այդ մենակ ասում եմ թանգարաններում եւ բեմերում մեծած արվեստ է, ճիշտ է, այդ արվեստին այսինքն կենթանություն տանք դրանք իրարել սկսեն։ Քարայծը որպես ինքը հայկական տարածաշրջանի եւ կենթանի, այսինքն նաեւ կենթանակերպի գլուխ, այծը կամ խոյը, ուրեմն դա զուտ հայկական է, ասենք, որտեղ ոչ մի տեղ չեք հանդիպի, եւ նաեւ յուրահատկությունը սեպագրերի այն արձանագրությունը, որոնք ասենք մեծ ժառանգություն ունեն եկել ժայռապատկերների քարերի վրա։ Ուրեմն դա արդեն խիստ առանձնանում է ինքը որպես հայկական շունչ ունեցող, ինքը որպես դեկոր լրացնում է մեր կերամիկա։